Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օշ։ Այսօրվան մեր լրահոսը։ Մեր աշխատանքը ԳՓԽ-ի ազգային շահերն է։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության արդակին գործոցն afar Lidia Margosi։ Հադրուտ շրջանի Մոխրենեսքյուղին մեջ ադրբեջանցիները ավիրաձեն հայկական Սուրբ Սาร์կիս Եկեղեցին։ Այսօր Գարսի դղրահրճակ պայմանագրի հստորակرمان օրն է։ Նոյեմբերի 15-ին Ֆրանսայի Սենատը পিডի քննարկել ադրբեյջանի դեմ բաժжамиչոցներ սահմանելու հարցը։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեջ ներգրավված է Հայաստանի դեմ ադրբեյջանական հարցակման հետևանքները։ Էլինա Դանիելյան դարձած է Եվրոպայի ագումբային առաջնության հաղթող։ Մշակույթը արևմտյան Հայաստանի մեջ՝ Գարբեդակորձություն։ Արեմդյան Հայաստանի pédagogan Հերոստակայանի եթերով Արեմդյան Հայաստանի հանրագիտության արդակին կորձոց նախարար Լիդիա Մարգոսյան ներգայացուց այն հիմնական հարցերը, որոնք արձարծվել Էն Արեմդյան Հայաստանի մարդահրավերները խորակիրը գրող Քիդաժոգովի ընթացքին։ Այս հարցին շուրջ դին Մարգոսյանը սավ Այս այնքանով կարևոր էր, որ Արեմդյան Հայաստանի բاطկամավորները յegան այնտեղեն, այս կայլով եւս մեգանկամ արցանակրելով, որ Արեմդյան Հայաստանի մեջ ունինք աշխուժ բնիկ հայր, հագարակ այն թրույթին, որ այնտեղ բոլոր հայրերը ցեղասպանության ենթարկված են։ Հասկացան, որ իրենց իրավունքներու պաշտպանությունը գախվadze մերբեդագան գարույցեն, ուր անոնք կկրանցվին նաեւ որբես քաղաքացի։ Ըստ նախարարին եւ քաղաքացիներու հետ դարված պլազմափովանտակ զրուիցներուն թրքախոս հայերու հետ գարիկ գազ զարկացնել լեզվի իմացությունը եւ վերաթարցը թեպի հայկական մշակույթը։ Այն ռազմական հանդակորդությունները, որոնք կատարվեցան Արցախի մեջ եւ գշարունագեն արևելյան Հայաստանի մեջ, անմիջական գաբունին արևմտյան Հայաստանի հետ։ Սևրի Թաշնակիրի 92-րդ հոդվածը շատ լավ կմեկնաբանե այս գաբը եւ խաղաղությունը պետք է գազմվի հոդված 92-ի հիման վրա, քանի որ մենք ունենք մեդական ճանաչում, ստեղծած ենք կառավարություն եւ գոչք ուղենք բոլոր pedություններուն հարկել միջազգային օրենքները, որբեսի մարդկությունը ծուրս ծերվի այս paderazներեն։ Սևրի Թաշնակիրը իրականություն դարձավ բոլոր pedություններուն համար, բայց ոչ Հայաստանի։ Այս մեծ անարդարություն է։ Արցախի Հանրապետության Հադրութ շրջանի Մոխրենես քյուղի մեջ ադրբեջանցիներ նավիրած են հայկական Սուրբ Սาร์կիս եկեղեցին։ Քյուղը նույնպես մեծ ավերածություններ ու ենթարկված է։ Հիշեցնենք, որ Հադրութ քաղաքը եւ հարագից բնակավայրերը ադրբեջանի գողմե բռնազավտվեցան 2020 թվականի 44 օրյա պատերազմի ընթացքում։ Բեռնազավտիչները նախ եւ առաջ նախաձեռնելին դվյալ տարածքներուն մեջ հայկական մշակույթի վերածումը, գամ այլափոխումը, բանը որ արցանակրված էր շարքը միջազգային գարույցներու գողմե, որոնք այժմ գուսումնասիրվին։ Արցախի մեջ հայկական մշակույթի վերածման հարցով բարսրաց այնա ձե նաեւ արեմդյան Հայաստանը միջազգային դարբեր հարթակներ է, մատնանշելով նաեւ ռազմական համագործակցությունները, որոնք իրականացված են արցախի բնիկներուն նկատմամբ։ 1921 թվականի հոկտեմբերի 13-ին ստորագրված Գարսի պայմանագիրը քրեթե նույնությամբ կգրկնե 1921 թվականի մարտի 16-ի Մոսկվայի Խորհրդաթերկական պայմանագրի դրույթները։ Մոսկվայի պայմանագիրով Քեմալական Թուրքիա եւ Խորհրդային Ռուսիա փաստացի գիսեցին Հայաստանի տարածքը։ Գարսի պայմանագիրը հաճորդելով Մոսկվայի պայմանագրին՝ գահստadır վերջնից դրույթները։ Պայմանագրով Թուրքիա անցած են Գարս մարզը, Կրեթե ամբողջությամբ եւ Սուրմալուխավարը, Ներարյալ Արարատ լեռն իր հարագից շրջաններով, իսկ Ադրբեջանի Նախիջևան շրջանը, որը ճահանհված է որբես ինքնավար գազմավորում։ Որբես արդյունք Հայաստան գործնցուցած է իր دارացի Կրեթե գեսը։ Պայմանագրի դրույթները բարդադրված են խորհրդային Հայաստանի ղարավարության, ռուս խորհրդային ղարավարության եւ անցամբ Ստալինի ժշմանդակ։ Դասնամյակներ դevaz նենքափոխություններով բաժարով ար այսօր գդիր է այն սխալ դեսագեդը որ Գարսի պայմանակիրը գորոշյա այսպես կոչված հայթրկական սահմանը միջազգային իրավunքի դեսանգյուն է այդ փաստաթուղթի քննարկումն ագնհայտ կդարձնի որ այն երբեք չէ ունեցած եւ ճունի իրավական ուժ հետեւաբար չի ստեղծել բարդավորություններ գողմերուն համար Գարսի պայմանակիրն անորինական է եւ անվավեր գնքման բահեն, քանի որ պայմանակիրը գնքող գողմերն եւ ոչ մեګه հանդիսացած է միջազգային իրավunքի առարկա։ Ըստ Միացյալ Ասկերո กազմագերբության Պաշտոնական Ուղեցույց ծեռնարկին միջազգային պայմանակիրները համացայնություններ են միջազգային իրավunքի արարողաներու այսինքն միջազգային օրենջանացված բեդության օրինական ղարաբարության լիազոր ներգայացուցիչներուն միջև որոնց միջոցով անոնք կստեղծեն փոփոխության գենթարգեն կամ գթաթ្រեցնեն փոխաթարց իրավunքներն ու բարձրավորությունները Արևմտյան Հայաստանը չնդունի այս պայմանագիրը, քանզի այն ստորակրող կողմերեն եւ ոչ ոք եղածի միջազգային իրավունքի արարքա։ Արևմտյան Հայաստանը ջանցված պետություն է, որուն մասին ԳՎԳԵ Սևրիի ճշնակիրը Նոյեմբերի 15-ին Ֆրանսայի Սենատը পিডի քննարկեց սենատորներու առաջ արկացpanածևը, որ գոչկ ուղի բադжамиճոցներ սահմանել Ադրբեջանի դեմ, Հայաստանի դարածքեն ռազմական ուժերն անհապաղ ծուրս ^{*} բերելու եւ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հրատաթարի համացանակերի գդարում նաբահովելու բանաչներ։ Նշենք, որ օրեր առաջ Փարիզի մեջ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոն հայտարարած էր, որ Ադրբեջան խրաավազ է Հայաստանի տարածքին մեջ դիրքեր եւ պետք է յետքաշե իր զինված ուժերը։ Հայաստան Գրգին Սկա սեպտեմբերի 13-ի եւ 14-ի զինված փախումներն իրավիճակն իրոք ճկնաժամային է։ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի սահմանին դեր ունեցած են լայնածավալ ռազմական խորձողություններ, դալով Փازում Զոհեր։ Տիրախավորված է Հայաստանի դարձքը, ավիրված են քաղաքացիական յենթագարուցվածքներ։ Հաշվի առնելով ворգան կრავած <th>թիրքեր, Ֆրանսիա բահանչաձա է որ ադրբեջանական ուժերը վերաթարնան ելման թիրքեր։ Ես ճիշտ սեպտեմբերի 14-ին ըսա ձեմ Նախագահ Ալիևին, որ սահմանին սահմանակեցված չլալու փաստը չի կարնար արդարացնել որևէ հaraճխաղացում՝ մյուս երկրի դարձք, նշա ձեմ Մակրոն։ Ադրբեջանը զսկուշանա, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի փորձակետները գրնան հայկական մշակութային ժառանգության ոչնչացման ագանադեսը դառնալ, այ դեպաճառը որ գխոջնթոդե անգախ տեխնիկական աراكելության աշխատանք։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի կորզատիր խորհրդի լիա-կոմար 니스տի ժամանակ հայդարարած է Հայաստանի մշտական ներկայացուցիչ Թեսպան Քրիստիան Դել Ստեփանյան։ Թեսպանը հույս հայտնա ձե, որ քաղաքորդ դնորենը পিডի շարունակեց ճանքեր կորզատրել Լեռնային Ղարափաğ եւ հարագից տարածքներ արակելություն ուղարգելու ուղությամբ։ Ադրբեջանի վերջին սատրանկին բաճարովը տանխված է 500 հուշարցան։ Քրիստիան Դեր Ստեփանյան ներկաներուն աշhatրությունը հราวիրա ձե նաև մարթու իրավունքներու եւ միջազգային մարտասիրական իրավունքի լրչակային խախտումներուն վրա որոնք կվգայեն ադրբեջանական հասարակության մեջ արմատացած հայադիացության զայրահեղ բարձր մագարտագին mass-ին Հայաստանի ջադրագի դիկնանց խումբի անդամ Էլինա Դանիելյան դարձած է եվրոպայի ագումբային առաջնության հաղթող Դանիելյան եվրոպայի ագումբային առաջնության մասնակից էր ավստրիայական խումբի մեջ Ագումբի գազմին մեջ ընդկրկված էին նաև Ուկրաինայան Աննա Ուշենինա, Յուլիա Օսմակ եւ Լեհաստանեն Ալեքսանդրա Մալցևսկա։ Ագումբը առաջնության ընդացքին դոնաձե 5 հաղթանակ եւ միայն երկու հանկարվան ավարտած է հավասար արդյունքով։ Երկրորդ տեղը գրաված է ռումանական խումբը, իսկ Երիագը գեզրափագե Մոնտե Կարլոն ներգայացնող համանուն խումբը։ Արեմտյան Հայաստանը գշնորհավորե հայ մարզիկը հրաշալի հաղթանակին արդիվ, մաղթելով նորանոր հաջողություններ։ Արևմտյան Հայաստանի մշակույթին մեջ առանցնահadouq տեղ կսփաղեցնե գարբեդակորձությունը։ Գարբեդը փրթիա կամ բամբակյա հաստ կորձվածքե խավով կամ առանց խավի, զոր կեդինը կբրեն, թախտի աստիճաններուն եւ միջանցկերուն մեջ, գգախեն բադին եւ այլն։ Գարբեդակորձությունը գուկա հազարամյակներու խորքեն։ Գարبەդակորձության համար հում նյութ հանդիսացած է ոչ խարի կամ ուղդի փուրտը, ID փապուկ մազը, բամբակը մեդաքսը։ Հայկական կորկախորձության նյութեր հանդիսացող հյուսված կաթելերը, փուսական, ցենտանական եւ հանգային ցակում ունեցող ներգերը կորձիկներն ու կորձելու տեխնիկան եւ զարթանախները նույնպես հնակույն ցակումուն։ Արեմտյան Հայաստանի մեջ լայն տարածում ուներ նաեւ անկորական ID փուրտը։ Այս շրջաններուն մեջ ուր զարգացա ձեր բամբագի եւ մեդաքսաթելի մշակումը, զուգահեռաբար այդ շրջաններու քորքակործության մեջ կգիրարվեր նաեւ բամբակն ու մեդաքսաթելը։ Դարբեր տեսակի ներգերու գիրարությունը հայկական Փարս라ванտագին մեջ հայտնի է հնագույն ժամանակներեն։ Գենտանական ներգերեն ամենեն կարևորը որթան գարմիրն է, որ մեծ հրճակ կվայելեր եւ գարդահանվեր երգրեն թուրս։ Որտան գարմիրը գստացվի Արարատյան դաշտին մեջ փույսերով եւ անոնց արմատներուն վրա աբրող գարմրակույն միչադեն։ Այժմ Միասին ուն գտնрень հայ ժողովրդական վարդեփածվել երկը։ Երեսքե մոր ու դուձիկ, արդի բացե արավա դնշելո։ Այսքան էր մեր այսօրվան լրահոսը։ Ոնիշն որ հանդիպում մնացեք բարիավ։ Ցեղասպանություն գործեցի։ Լուր չեմ ասում, ցեղասպան եմ ես այսօր, որ ոնց է տանջվելու Արտաշես այսօր։